So we are back in Armenia, particularly in Yerevan, the capital of Armenia. And today is a protest, from what I understand, against the Prime Minister of Armenia in basically response to the trilateral agreement that the Prime Minister signed, which gave up a large part of Artsakh or Nagorno-Karabakh to Azerbaijan, and this is the area that was the hotspot and the reason for the fighting in the Azerbaijan-Armenian war, and he gave up the land, and a lot of people say they're unhappy with it. And of course, many of you know my wife here, big part of the team, and we're here to show you what we can. We're going to be showing you the aftermath in Artsakh, Nagorno-Karabakh, and we're going to be showing you the political situation here in Armenia. And remember, we're outsiders here. We're just showing you the information as we get it. So we're going to show you today what happens in this protest, what the people have to say to the best of our abilities. You're going to learn with us. We don't have a dog in this fight. We're just going to bring you the news and the action as it happens. So please like this video, subscribe, share it across all social media, and remember, we're independent crowdfunded journalists. So please support our work. The links in the description. Она от Донецк, я США. США. Я был Арцах, когда война, и после этого... А когда война была, почему вы ничего не говорили тогда? Когда 44 дня убивали наших, фосфорные бомбы бросали. Трусы Навального вас больше беспокоили, чем жизнь наших 18-летних детей, да? Я был там, когда война на Арцах. А вы в Америке говорили о том, что происходит? Не Ведь все. мы же ничего не видим. Да, я говорю, никто слышал. Это демократические ценности США. Нам такие ценности не нужны, демократические, знаете. Да. То же самое и в Донецке, когда убивают, если вы из Донецка. И в Донецке тоже убивают женщин, детей. Для русской да? прессы Почему об этом вы не показываете в Америке? Я была несколько лет в Америке, и когда вот Донецк, вот и в Киеве на Майдане убивали людей, Америка этого не показывала по своему телевидению. Они не показывали, они говорили, что это мирные митинги. А когда снайперы там убивали людей из здания, они этого не показывали в Америке. Где демократия американская? Это что за демократия? Вы хотите, чтобы мы были рабами, а мы рабами не хотим быть. У нас есть своя гордость национальная. Для них Навальный самый важный. Да, трусы Навального, видите ли? Этот Навальный. Зачем о нас не думают? Зачем? Мы не народ. А сегодня митинг в честь чего? Митинг в честь того, что Никол Пашинян, мало того, что в ночь на 10 ноября подписал капитуляционный лист в Москве, не поставив народ в известность. До последнего дня он нам говорил, что бои продолжаются, и мы побеждаем. И вдруг ночью нам дают эту информацию, что мы подписали какой-то капитуляционный лист. Во-первых, Армения Азербайджану войну не объявляла. Никакой капитуляции нам предъявлять никто по международному праву не имеет. Это не гитлеровская Германия напала на Советский Союз и на весь мир, на Европу, и чтобы потом в 45-м заставили Гитлера подписать капитуляционный лист. Азербайджан напал на нас. И наша армия в войне не участвовала. Армянская армия не участвовала. Он подписал капитуляционный лист. Мы были против. Потом он начал давать территории. Во-первых, там было написано, что армия остается на своих местах, да? Наша армия была в Зангилане, в Кубатлу. Мало того, что Никол сама лично приказал армии отодвинуться на нашу территорию, так теперь с нашей территории дает земли Азербайджану, нарушая Конституцию Армении. Никто не имеет права отчуждать хоть сантиметр территории Армении, не проведя референдум. Это грубейшее
нарушение Конституции Армении, понимаете? Мало того, что он отдавал, он еще отказывался, потом признался, что это была устная договоренность с Алиевым. А оказалось, позавчера мы узнаем, что это не устная договоренность. Он помимо того, той бумаги, которую подписал в ночь на 10 ноября, он еще подписал 2 документа, даже мы не знаем о том, что там написано, вы понимаете? Он говорит, что это тайна государства. Какая государственная тайна, если он отчуждает наши территории? Кто ему дал это право? И мы вот позавчера оказалось, что российские миротворцы показали нам бумагу, где Никол Пашинян конкретно координатами обязуется отдавать вот эти координаты суннитской территории Азербайджану. И контроль над ними должен осуществлять Азербайджан. Вы понимаете, что это такое? Он уничтожил этот народ. Понимаете, что это такое? Мы требуем немедленно его отставки. Если он не пойдет на отставку самолично, мы его уберем силой. Никто в мире не имеет права нас за это осуждать. Он настоящий диктатор, что хочет. И так и говорит, что хочу, то и переговариваю. Что хочу, то и делаю. Это ж каким может быть диктатор других? Почему армянский народ делает? Армянский народ. Мы должны его, или он должен уйти, или мы его должны вышвырнуть. У нас другого выхода нету. Мы теряем страну, вы понимаете? Лично вы, кто-нибудь из вас, в вашей стране, если ваш президент самолично примет такие решения, вы будете терпеть это? Вы понимаете, что это его собственная земля? Он отдал территорию, нашу дорогу, которая эта дорога была еще в Советском Союзе. Еще в бытность Кочаряна, Кочарян отремонтировал эти дороги ни на миллиметр, не отходя от советской карты Советской Армении. Он нам сегодня утверждает, что это по карте Советской Армении. У нас не было демаркации границ Азербайджана. Понимаете, у нас нет договора международного. Он самолично как хочет, так и делает. Вы понимаете, что он делает с нами? Как хочу, так и ворочу. Вот так получается. Вот мы поэтому здесь собрались. Вот вчера мы об этом узнали, нам показали эту бумагу, и мы возмущены этим. Понимаете? Завтра, я не знаю, я могу завтра проснуться. Но народ требует отставки, правда? Да, мы требуем давно. Вы понимаете, много народу сейчас нету. Почему? Потому что у нас порядка 170 тысяч больных коронавирусом. Ну, считайте, зафиксированы, это официальные данные. Около 4 тысяч умерших от коронавируса. Мы до сих пор даже не имеем окончательное число погибших. Нам объявляет наш так называемый человек, который занял кресло премьер-министра в нашей стране, что это государственная тайна. От кого? Наш враг Азербайджан. Сегодня и завтра будет. Мы с ними дружить не можем. Это факт. Вы понимаете, я родилась в Ганзаке, потом был Кировабад, назывался этот город. А Ганзак это была равнинный Карабах. Я жила с ними. Я знаю, что это такое. С ними невозможно дружить. Они нас унижают. Откройте Facebook, посмотрите, какие унижения, какие слова в наш адрес. А они вчера закончили войну, сегодня нас призывают к какой-то дружбе. Какой дружбе? Говорит, это государственная тайна. Азербайджан не знает, сколько у нас погибло людей? Сколько у нас пленных? Мы хотим узнать число пленных. Наши эти руководители говорят, это государственная тайна. Какая тайна? Эти пленные у Алиева нет. У нас, кроме Азербайджана, на сегодня нет вражеских стран, да? У нас у всех со всеми нормальные отношения. От кого ты держишь тайну? От Азербайджана, если эти ребята там сидят у них. Ну скажите цифру, сколько там было этих. Верните. Под 8 пунктом он только поставил возврат пленных. Да. 8 пункт не решили. 9 пунктом он уже раздает нашу территорию. На каком основании? Вы понимаете,
Это все очень и беспокоит, и раздражает, и злит, понимаете? Мы не выйдем, у нас мозги есть. Нету ни стыда, ни совести. Служит свой стул. Он не любит армянский народ. И он не армянин. Он турк. Чей это мир гордости? Спасибо большое. Спасибо. Спасибо, Америки, Понимаете? Я сама знаю. оставят нас в Ну, покое. я же знаю, я же поэтому я вам Америку, ни сказала. Европу. Ну это же обидно, Спасибо нам вам. обидно, нам больно. Оставьте нас в покое. Ведь Путин, да, защищает этого придурка? Да нет, это Чечня не надо. Спина это Путин. Нет, да? нет, нет, Народ, если бы нас так бы сдали, мы бы тоже так обиделись. Он нам тоже помогает. Ну, а смысл? Мы не туда и не сюда. Че, Путин оно напечь читал, или Вильхарнуменко, Они забирают нас никуда. Да. А Путин при чем тут? Если у нас такой руководитель, и наш народ еще его защищает. Путин даже сам удивился, то, что этот придурок вот так сдал, или нашу армию. Даже Путин удивился. Но он не хочет уходить. Да, Путин ненавидит. А те, кто его здесь посадили, вот это соросовцы, глобалисты, как хотите называть, то же самое сейчас в Америке. Мне жалко Америки. Я не знаю, вы на чьей стороне в Америке. Но я на стороне, я жила, я там была в Америке. Народ американский, они очень хорошие люди. Очень, знаете, сами люди, американцы, они очень чистые, они очень по-детски наивные, понимаете? И их обманывают тоже. Их тоже обманывают. Их тоже обманывают. Это глобалисты, это их программа. Это их программа. Мы это прекрасно понимаем. Потому что их конечная цель, они нас походу уничтожают, чтобы разрушить Россию. Мы это знаем. Они нас используют просто. А походу вот руками турков они нас уничтожают. И все. Դուք գիտեք, որ ամսի 20-ին մեր շարժումը նորից սկսում է զանգվածային միջոցառումներ եւ ամսի 20-ին պետք է լինի հանրահավաք։ Շարժման օրակարգը մնացել է նույնը, ոչ մի փոփոխություն չկա։ Ազատվել այս դավաճան վարչապետից, կազմել ժամանակավոր կառավարություն, որը հրատապ կլուծի որոշակի հարցեր եւ ստեղծի պայմաններ արդար ընտրության միջոցով ժողովուրդը ընտրի իր նոր իշխանությանը։ Այս իշխանությունը արդեն չկա։ Բայց 2 օր առաջ տեղի ունեցավ մի դեպք, որը ստիպեց ինձ դիմել ժողովրդին եւ միջև 20-ի հանրահավաքը հավաքել ձեզ, որպեսզի մենք միասին խոսենք։ Պատահաբար պարզվեց, որ բացի այն եռակողմ հայտարարությունից, կա նաև գաղտնի ստորագրված մի փաստաթուղթ 6 կետանոց։ Նախորդ ամիսների ընթացքում մենք չէինք հասկանում ինչ է կատարվում Սյունիքում։ Ինչու ենք մենք կորցնում մեր սահմանները, ինչու ենք կորցնում մեր ճանապարհները։ Ոմանք ասում էին, որ իշխանությունը ուղղակի պարալիզացված է, չի կարողանում տիրապետել իրավիճակին։ Պարզվեց ոչ, պարզվեց, որ կա եւս մի դավաճանական փաստաթուղթ։ Ըստ որում զարմանալին գիտեք որն է։ Պատերազմը ավարտվեց ամսի 9-ի պայմանագրով, նո պայմանագիր չի, հայտարարությամբ, որ այս կետերը կատարվում են եւ պատերազմը կանգնում է։ Այս 6 կետը գնում են առաջ։ Այսինքն եթե այնտեղ գրած էր անուղակի ձևով, գրած էր որ զորքերը կանգնած են մնում իրանց տեղերում, մեր զորքը Զանգելանից եւ Կուբատլուից հետ նահանջեց դեպի Սյունիքի սահմաններ։ Նիկոլ Փաշինյանի հրամանով։ Պարզվեց ինքը ունի մի հատ գաղտնի փաստաթուղթ մեր ժողովրդից։ Ավելին, երեք նաեւ տարածվեց մի նոր հայտարարություն, որ լրատվամիջոցները իրավունք չունեն գնան Սյունիք ինքնակամ եւ պարզաբանեն իրավիճակը։ Դա նշանակում է ոնց որ 44 օրվա պատերազմի ժամանակ մեզ խաբելով տարան պարտության, մենք 44 օր մտածում ենք, որ մենք հաղթելու ենք։
44-րդ օրը պարզվեց, որ խայտարակ պարտվել ենք։ Փագել էին մամուլը։ Նույնը հիմա կատարվում է Սյունիքում, փագում են մամուլը։ Դա ցույց է տալիս, որ դեռ այս 6 կետով չենք բավարարվելու։ Դա նշանակում է, որ էլի կան պայմանավորվածություններ։ Անկեղծ ասած ինձ թվում էր, որ այս երկու փաստը, այդ 6 կետանոց փաստաթուղթը եւ այդ հայտարարությունը, որ մամուլը իրավունք չունի ազնիվ մեկնաբանել, ճիշտ ինֆորմացիա տալ Սյունիքի մասին, ժողովրդին դուրս կբերեն փողոց։ Եվ ժամանակ առաջ տենց կլներ։ Տարիներ առաջ այդպիսի փաստ լիներ, ամբողջ ժողովուրդը միանգամից դուրս կգար փողոց։ Բայց մեր ժողովուրդը այնքան հարվածներ ստացավ այս ամիսների ընթացքում, այս տարվա ընթացքում, որ արդեն ոնց որ թե այդ կամքը ջարդվել է, արդեն համակերպվում է ամեն ինչի հետ։ Ես նորից ձեզ ասում եմ, զարթնեք, մեր հայրենիքը մեր աչքի առջև կործանում են մինչև վերջ։ Մի հոգի։ Այսպիսի բան մեր հազարավոր տարիների պատմության մեջ տեղի չի ունեցել, չենք ունեցել մենք այսպիսի բան։ Մենք պարտվել ենք պատերազմներում, հաղթել ենք պատերազմներում, երբեմն երկիր ենք կորցրել, բայց այսպիսի դավաճանություն, որ երկրի ղեկավարը առանց ժողովրդին տեղյակ պահելու, ժողովրդի մեջքի հետևից ծախի պետությունը, այդպիսի բան մենք մինչև հիմա չենք տեսել։ Հիմա խոսքը գնում է Նժդեի արձանը, այսինքն նայեք ադրբեջանցիները այնքան կոպիտ ասած վերխ ունեն մեր վրա, որ իրանք որոշում են, ասում են Գափանի տեղը ֆեյով պիտի գրենք, կաֆան պիտի գրենք իրանց ուզած ձևով, ու մերոնք փաստաթուղթը այդպես են գրում։ Հիմա ասում են Նժդեի արձանը պետք է հանեք Մարտունիից։ Ինչու են ասում, որ Նժդեի արձանը հանեն։ Նժդեն գաղափարախոս էր, հիմա ես չեմ ուզում մտնեմ իր գաղափարախոսյան մեջ։ Բաներ կան հնացած են, բաներ կան համապատասխանում էին այն ժամանակին, բաներ կան, որ հիմա էլ են մեզ պետք։ Նժդեն այն մարդն էր, որը պահեց Սյունիքը։ Դա է պատճառը, որ ադրբեջանցիները ուզում են իր արձանը հանեն, որտեղ Սյունիքը իրանք են ուզում վերցնեն։ Սյունիքի պատերազմն է գնում։ Եվ Նժդեն սիմվոլն է Սյունիքի։ Ու ես չեմ զարմանա, եթե մեր իշխանությունները իսկապես հանեն այդ արձանը։ Այս պայմաններում Հայաստանը, ասում են Հայաստանը ճանապարհները պետք է բացի Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ։ Այս պայմաններում ցանկացած պայմանագիր, որը կնքի Հայաստանը, դա կործանարար է լինելու Հայաստանի համար։ Մինչև հիմա ինչքան պայմանագիր կնքել են, միշտ հանդես են եկել խեղճի վիճակից կամ դրսի թելադրանքով, կործանելով Հայաստանը։ Իսկ ինչ է պետք անել։ Մեզ պետք է համաժողովրդական շարժում, որպեսզի մենք կարողանանք ազատվել այս իշխանություններից։ Եվ ինքը կամավոր չի գնալու այս իշխանություններից։ Այսինքն մենք պետք է կոտրենք իր ոտքերը, իր հենարանները։ Որոնք են իր հենարանները։ Կա ժողովրդի մի հատված, որը չի գիտակցում ինչ է կատարվում։ Եվ մեր պարտքն է մեր հայրենակիցների առջև, որ մենք կարողանանք այդ մարդկանց բացատրենք, այսինքն քարոզչությունը, ծրագրեր ներկայացնելը, բացատրելը կարևորագույն հարց է մեզ համար։ Եվ դրանով պետք է զբաղվի եւ շարժումը, եւ մեր մտավորականությունը, եւ բազմաթիվ հասարակական կազմակերպություններ եւ կուսակցություններ, որոնք կան Հայաստանում։ Դա մեր կարևորագույն հարցն է։ Բայց իրական հենարանը ո՞րն է։ Իրական հենարանը դա ազգային ժողովի իմ քայլ խմբակցությունն է։ Բոլորի վրա պետք է աշխատել։ Իրանք ռիսկ պիտի չունենան դուրս գալ փողոց, որտեղ իրանք նպաստում են դավաճանությանը։ Այն իմ քայլի պատգամավորը, որը դուրս չի գալիս իր խմբակցությունից, համարենք դավաճան։ Մենք ասում ենք մեր ոստիկանությունը։ Դուք տեսաք ոնց էին ջարդում ժողովրդին։
Սա խոսքը գնում է ոչ թե շարքային զինվորականների մասին, որոնք կարգադրություններ են կատարում։ Խոսքը գնում է նրանց ղեկավարների մասին։ Բոլոր այն բարձրաստիճան զինվորականները, ոստիկանները, որոնք ծառայում են Նիկոլ Փաշինյանին, դավաճան են։ Ու ժողովուրդը իրանց պիտի թույլ չտա փողոց դուրս գան։ Իրանք պիտի վախենան փողոցով գնալ։ Իրանք պիտի վախենան սրճարան մտնել, ռեստորան մտնել։ Մյուս հենարանը որն է։ Իմ քայլից դուրս կան բազմաթիվ մարդիկ, որոնք սնվում են դրսից, ծառայում են դրսին, իրանք նպաստեցին Նիկոլին իշխանության բերելու եւ իրանք մասնակից են այս դավաճանությանը։ Մենք կհրապարակենք անունները, այդ մարդիկ իրավունք չունեն փողոցով քայլելու։ Եվ չորրորդ խումբը դա ծախուներն են, որոնք փողի համար, արտոնություն ստանալու համար գալիս են, փակում են, մենք որ Գյումրի են գնացել, եկել փակել էին փողոցը, ես էլ բոմժ ասեցի, հետո ներողություն խնդրեցի բոմժերից։ Դրանք այն տականքն է, որը ծառայում է ցանկացած իշխանությանը իրան ծախելով։ Ագրեսիա են ցուցաբերում, նույն ագրեսիան իրանց դեմ։ Ով որ ձեր բարձացնի մեր վրա պիտի ստանա, հարված պիտի ստանա։ Ատելության դեմ ատելություն, ագրեսիայի դեմ ագրեսիա։ Դա է մեր ճանապարհը։ Եվ մենք պետք է հավաքենք մեր ժողովրդին։ Ես դիմելու եմ մեր շարժմանը, դիմելու եմ մեր շարժման իմ գործընկերներին, որ մի օր, մյուս շաբաթվա կամ այն մյուս շաբաթվա ընթացքում մենք Երևանից հարյուրավոր մեքենաներով գնանք Սյունիք մեր եղբայրներին հանդիպելու։ Թող 1000 մեքենա լինի։ Գնանք Սյունիք միջև ծայրը հասնենք, թող դիմացինը իմանա, որ մեր ժողովուրդը կանգնած է Սյունիքի համար։ Դա էլ մենք իրականացնենք շարժման միջոցով։ Եվ մի առաջարկություն էլ ունեմ։ Եկեք այս հրապարակը դարձնենք մեր շտաբը։ Ամեն օր, ես ինքս ամեն օր գոնե 2 ժամ 5-ից 7 ասենք թե, երբ որ աշխատանքը վերջանում է, որ մարդիկ գան։ Կլինեմ այստեղ, իմ գործընկերները կլինեն այստեղ։ Եկեք հավաքվենք, միասին քննարկենք։ Պարտադիր չի հանրահավաք անել։ Մենք կարող ենք հանդիպենք իրար, սա մեր տեղն է, որտեղ մենք նույն արյունը, նույն գաղափարը, նույն սիրտ ունեցող մարդիկ իրար հետ հանդիպենք, իրար ուժ տանք ու միասին գործ անենք։ Շարժումը մեծ ուժ է, բայց այդ ուժը հիմնականում բաղկացած է կարգապահ կուսակցական շարքերից։ Բայց դա բավարար չէ։ Մեզ պետք է, որ ամեն մի թաղում, ամեն կոլեկտիվում, ամեն բնակավայրում ստեղծեն կոմիտեներ։ Ինքնակամ կազմակերպեք այդ կոմիտեները, բոլոր թաղերում, հարևանների հետ, վիճեք, հավաքեք, խմբեր կազմեք, ջոկատներ կազմեք, եւ մեր կենտրոնը այստեղ կլինի։ Մի խումբը կգնա մի պատգամավորի հետևից, մյուս խումբը կգնա մի ոստիկանի հետևից, բայց սա կլինի մեր կենտրոնը։ Այստեղից կուղղորդվի ամբողջ շարժումը։ Եվ ամսի 20-ին, արդեն այս ամեն ինչը հաշվի առնելով, մենք կքննարկենք մինչև 20-ը, եւ 20-ին արդեն մենք կանենք մեծ հանրահավաք, որտեղ վերջնականորեն կշտկենք ամեն ինչ։ Բայց միջև հանրահավաքը ես նորից կոչ եմ անում։ Ամեն օր աշխատանքից հետո ազատ ժամանակ ունեք, այստեղ տեղեր պիտի լինի, որ մարդիկ հանգիստ կարողանան նստեն, իրար հանդիպեն։ Սա մեր շտաբն է, եւ մենք այս շտաբից կհեռանանք, երբ որ հեռանա Նիկոլը։ Մենք այսօր չէինք նախատեսել հանրահավաք, նախատեսել էինք հանդիպենք, ժողովրդի հետ խոսենք, եւ չենք պատրաստել ինչ-որ ելույթներ լինեն, մենք բոլորս էլ այստեղ հավաքված մարդիկ են, որ կես խոսքից իրար հասկանում են։ Բոլորս նույն զգացումը ունենք, նույն սիրտը, նույն բանը։
Բայց ես հատուկ խնդրել եմ Հրանտ Բագրատյանին, որպեսզի ինքը ներկա լինի եւ իր խոսքը ասի, որտեղ ես փաստաթուղթն էլ պատահական բացահայտվեց Հրանտ Բագրատյանի այցելությամբ Կապան։ Կլնեն շատ հարցերի մասին խոսել։ We just heard from the leader, we just heard in Armenian from what appears to be the leader of the opposition, the main force that's driving for the removal of the Prime Minister, Nikol Pashinyan. Can you explain a little bit of what happened today exactly? It was some kind of like warm-up meeting. It wasn't meant to be a big one or other parties to take a speech or make a speech. It was just a meeting to alarm what's going on in the south of Armenia, in the Syunik region. They informed the public that there is lots of illegal agreements behind the people and against the Armenian constitution, where they kept secret by Pashinyan government. So the second speaker explained that no one had the right to sign anything to let the Azerbaijani army enter the Armenian border and occupy a highway, a narrow highway that takes to Kapan, the city of Kapan and other villages. It's unsafe and being invaded by the Azeri army. So it is illegal, and the Azeris are representing big danger today and in the future to the Armenian public. And they are invaded Armenia. Pashinyan signed this, he made them come to Armenia to enter the border, but at the meantime, it's illegal by the Armenian constitution, and nobody have the right without the approval of the parliament and the constitutional court. And in the end, the man who talked, he's from the Kapan region, he's from the south. He explained that I'm a fighter. I fought in Nagorno-Karabakh. I'm 78 years old. If I'm not mistaken, that's what I heard. If it's necessary, I will fight and defend my country again. I'm urging Sunday afternoon, 1 o'clock, everybody together here, all the fighters, all the veterans, let us decide what we have to do. On Sunday, day after tomorrow. Sunday Yeah? afternoon, 1 o'clock. That's what he asked. He made a call. It was Vaskem Manukyan also said, the first speaker, the opposition leader, he said, this is something that unacceptable, never happened in Armenian history for thousands of years. We lost lots of battles, we won lots of battles for thousands of years, but we never have a leader who, without asking the people, betraying the people and the government and doing this kind of treason. This is a treason. We have to get rid of Pashinyan in all means. If they be aggressive against us, we should be aggressive. Every bad treatment they do, we have to treat them the same way. And they called for be ready for the big gathering on the 20th, February 20th. It was short
short information about the situation. Great, thank you very much. You're welcome. And that was an American Armenian, American citizen and Armenian citizen who fought in all of the Armenian wars from the 90s to 2016 and this last one. We've actually had a full interview with him in the past, and you can check that out as well, but he's got some great information. So now we're going to continue on, see what else we can find out here and bring you everything we're getting as we get it, so you understand as we're learning. Թուրքիայի առաջին ինքնակոտորը ինքը պետք է պատժվի, ինքը իրավունք չունել Ադրբեջան կոչվելու, ոչ թե իրեք իրար դեմ, Նիկոլ։ So, we just saw a woman that was getting escorted away after some yelling with police. Is it Armenian? Really hard to understand exactly what was happening. Maybe she was a Pashinyan supporter. Really don't know. We'll try to get everything translated and get you all the facts as we get them. So, that was the protest today. We saw the leader of the opposition speaking, spoke to some people, and we're going to get as much translated for you so you can find out exactly what's happening here and what some of the people are thinking. And remember, you know, we're outsiders here, so we're just bringing you the information as we get it. So we don't support either side, any side, just bringing you the facts and the truth. Nothing but the truth as we get it. So please like this video, even if you don't agree with the protests. Share it across all social media. Subscribe to my channel if you're new, and let's find out the facts here together. So we're gonna be off to the next one. We're happy to be back here in Armenia showing what's happening. We'll be in Artsakh soon to show you the aftermath of the war. So we're gonna do this together as we always do it. So we'll see you soon.